Դեկտեմբերի 9-ին, հիմա պաշտպաններով իրար հետ եք վիճելու։ Դեկտեմբերի 9-ին ժամը 15:30-ին սույն միջնորդության քննությունն է կատարվելու։ Վերջ։ Իսկ 11-ին ժամը 2-ին հաջորդ դատական նիստն է լինելու սույն քրեական գործում։ Թույլ կտաք, Սրբազան հայր, պատվարժան դատարան, իսկ քաղաքականությամբ զբաղվելու արգելանք չկա, ճիշտ է։ Չեմ Քաղաքականությամբ զբաղվելու արգելանք չկա իմ հանդեպ, ասում եմ։ Դատական նիստը այս Պատվարժան պահին դատարան, ես ուզում եմ իմ աջակցությունը հայտնեմ հայ առաքելական եկեղեցուն, այսօր ճնշման տակ է, աննախադեպ ճնշման տակ է։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ Սրբազանին, Սրբազան հորը, բարևներս փոխանցեմ Միքայել Սրբազանին։ Շնորհակալ եմ Աստծուց, որ նման սրբազաններ ունենք, մեր եկեղեցին նման սրբազաններ ունի, ասենք պետքա Նիկոլի հետ հանդիպածներն էլ Մեղադրել ասեն, Չախալյան։ Սրբազան են, այս մարդիկ Դեկտեմբերի էլ ասեն, 9-ին սրբազան են։ դուք հնարավորություն կունենաք Պատվարժան հանդես գալ։ դատարան, հարցեր կա, որ մինչև դեկտեմբերի 9-ը, ասենք ես հիմա, ախր տեսեք, անցած նիստին թոշակառուներից խոսեցինք, հիմա այս մարդամեկը սուտ ստախոսը, սուտլիկ որսկանը, երեկ ազգային ժողովում, ասենք թոշակառուներից Եկեք, ճառ է այստեղ ասել։ Հիմա քաղաքական ամբիոն հիմա չի, ես որ ուզում եմ պատասխանեմ, բա ո՞նց Նստեք մի պատասխանեմ, րոպե, պատվարժան նստեք դատարան։ պատասխանեք։ Նստեք մի Ո՞նց րոպե, պատասխանեմ։ նստեք կասեմ։ Այստեղ քաղաքական ամբիոն չի։ Հստակ հարց ենք քննարկելու, խնդրեմ, հստակ հարցի հետ Լավ, կապված հասկացա, դիրքորոշում կայացրեք, Սրբազան, ուղղակի մի հատ հարց ունեմ, էլի, դատախազներին, պատվարժան դատարան։ Դատախազներին հարց իրավունք չունեք։ Լավ, ասենց ասեմ ես, ես հիմա այստեղ նստած եմ փաստորեն երեք մարդու խոսակցության հիմքով։ Երեք մարդու խոսակցության հիմքով, ասենք ինչ-որ ձայնագրություն կա, ես այստեղ նստած եմ։ Ես 5 ամիս շարունակ, այսօր 5 ամիսը լրացավ։ Իմ մեջ մի հատ մեծ հարց կա, հարցական կա։ Եթե երեք հոգու խոսածի հիմքով, անձնական խոսակցության հիմքով հնարավոր է անձին ձերբակալել եւ կալանավորել, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո առնվազն 30,000 հոգի, առնվազն 30,000 հոգի խոսում է, որ Նիկոլ Փաշինյանը վաճառել է Արցախը։ Եթե իմ պարագայում պայթեցված ավտոբուս չկա, ներկ չկա, շպրտված տուժող չկա, կա վաճառված Արցախի փաստը, կա 150,000 հոգի արտագաղթած արցախցիներ, մի ներվեք, սպասեք, Նստեք, չէ, չի ավարտվել։ Ես ուզում եմ հասկանալ, ուզում եմ հասկանալ, թուղթերը չի հերիքում Նիկոլ Փաշինյանին ձերբակալեք։ 30,000 հոգի առնվազն խոսում է, որ Նիկոլ Փաշինյանը վաճառել է Արցախը։ Արցախը վաճառած է։ Ո՞ւմ ձերբակալել։ Չէ, ինչի վсё։ Նիստը պրծել է։ Մեքսիկայում հաշվի համար ստուգել, Կանադայում հաշվի համար ստուգել, 5 միլիարդ չի բերել, եղբայր, ես հարցեր ունեմ։ Հետաձգել է։ Ես հարցեր ունեմ, ախպեր։ Չի համար գնա։ Հետաձգել է։ Ախպեր, ինձ արգելված է քաղաքական հարցեր տալ։ Ինձ արգելված է քաղաքական հարցեր տալ։ Նիստը ավարտվել է։ Ախպեր, չեմ հասցնում, իրավաբանական հարցեր են քննարկում, չնայած այստեղ իրավաբանություն չեմ էլ տեսնում, ամենայն հարգանքով իմ իրավաբան ընկերների հանդեպ, բայց ես նիստի վրա չեմ հասցնում խոսել։ Գիտեք որ չի անջատվել, հա։ Չէ, լսում ա, դե, թե չէ, չի լսում։ Լսում ա։ Գիտեք մեր ուզել տարբերությունը Ամբողջական զորակցություն այցելել քիչ առաջ կալանավորված ձերբակալված ավելի ճիշտ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանը։ Եվ անկեղծորեն ասած, մյուս երեքշաբթի ոչ մի ակնկալիք էլ չուներ, բնականաբար, բայց այն ժամանակ խոսել։